Շարունակում ենք հայագիտական ակումբի այդպես նախորդ թեման հայ եկեղեցու դավանաբանությունը եւ այսօր քննարկում ենք նույն հարցը մի այլ մեթոդով նախորդը մենք ինչպես արինք հետ գալով Հովհաննեսուց հետ գալով հասանք միջև 5-րդ դար, իսկ հիմա հակառակն ենք անում։ 4-5 դարից նորմալ հետևում ենք բնական զարգացումներին մինչև 8-րդ դար, այսինքն Հովհաննեսի։ Հիմա հակառակն ենք անում։ Ինչու՞, որպեսզի ձեզ համար պարզ դառնա, որ թե հետադարձը եւ թե բնական ընթացքը երկուսն էլ հանգելու են նույն արդյունքին, նույն հետևությանը, այն թե նրան, թե ինչ դավանաբանություն ուներ հայ եկեղեցի այդ ժամանակ եւ դրա հետևանքով նաեւ այսօր, որը հիմա մոռացված է։ Ուրեմն եկեղեցին մեզ մոտ առաջին անգամ 325 թվին մասնակցեց տիեզերական առաջին ժողովին։ 325 թվի Նիկիո ժողովի կանոնները մենք միջև օրս պահպանում ենք, ընդունում ենք։ Ու այդպես ներդաշը տիեզերական մեծ եկեղեցու հետ մենք քայլեցինք 4-րդ դարով, հասանք մինչև Պոլսի 2-րդ տիեզերաժողով։ Այդ 2-րդ տիեզերաժողովին մենք չունեցանք մասնակից, բայց ընդունեցինք նրա որոշումները։ Ընդունելով հանդերձ, շարունակեցինք գոյավարել, գործել մինչև 3-րդ տիեզերական ժողով, 431 թվականը, Եփեսոսի տիեզերաժողով, սա 3-րդն է։ Այս ժողովին էլ պարտադիր չգիտեք, որ մասնակից ունենանք, բայց կարևոր է, որ մեծամասնության ընդունած որոշումները մենք եւս ընդունենք եւ կիրառենք եւ այդպես էլ եղա։ Այդպես էլ եղա։ Ընդ որում շատ կարեւոր ժողով էր Եփեսոսը։ Մենք օրինական ձևով այդ ժողովից հետո սկսեցինք օգտագործել Աստվածամայր, Աստվածածին տերմինները, հասկացնելով, որ Մարիամից ծնվածը Աստված է, Մարիամից ծնածը Աստված է։ Ուրեմն սա շատ կարևոր է, որովհետև նեստորականները դա չէին ընդունում, չէին համարում, որ Մարիամ, Սուրբ Մարիամը, տիրոջ մայրը, Թեոտոկոս է, Թեոտոկոս, այսինքն Աստվածածին է, համարում են Քրիստոսածին, համարում են ոչ թե Աստվածամայր, այլ Քրիստոսամայր։ Ուրեմն սրանից հետո մեր եկեղեցին ծավալեց պայքար այլադավանների, աղանդավորականների, շեղվածների դեմ։ Եվ ես մեր եկեղեցու մղած պայքարը գլխավորում էին մեր ուսուցչապետերը, կաթողիկոս Սահակ Պարթևը եւ Մաշտոցը։ Ու այդ պայքարին հետևում էին եւ տեղյակ էին դրանից Պոլսո Պատրիարք Պրոկը եւ Մալաթիայի դարձյալ
Episcopos Akak. Akaki u prokhi namaknere et temayov pahpanvel girk tghtotsi mech. Uremen karogh enk artsyok mtatsel vor mer yekeghetsum et zevavorvets avanduyt linel hamakhayl kaysrutyan yekeghetsu het. Տիեզերական ժողովների որոշումների հետ, առաջին, երկրորդ, երրորդ ժողովները եղան և նրա որոշումները դրանց մենք ընդունեցինք, ուրեմն ինչ որտեղ ավանդույթ է, ահա վրա է հասնում չորրորդ ժողովը, 451 թվականին, այն ժամանակ երբ հայ ժողովուրդը մղում էր հակապարսկական կրոնական պատերազմ. Ինչու կրոնական? Որտեղ պարսիկները մեզնից պահանջում էին դավանափոխ լինել, ընդունել զրադաշտական կրոնը. Այդ կռիվը իհարկե եղավ ավելի շուտ, քան Քաղկեդոնի ժողովն էր. Կարծեմ, Քաղկեդոնի ժողովը ընկնում է հոկտեմբեր ամիսը, իսկ մեր արդեն էս մեր կռիվը մայիսին էր. Բայց ոչինչ, չէ որ այդ պատերազմից հետո, ավարայերի մանավանդ ճակատամարտից հետո, հետևեցին հալածանքները Հայաստանում. Պարսից արքունիքը հատկապես ակտիվ ապստամուներին, այդպես ասենք, գաղափարախոսներին, մի խոսքով ակնհայտ մեղավորներ էր ճոկում և աքսորում էր Պարսկաստանի խորքը. Ուրեմն մենք չմասնակցեցինք այդ ժողովին, բայց ուզում եմ ձեզ հիշեցնել ոչ այնքան պատերազմի պատճառով, որքան որ այն պատճառներով, որոնցով չենք մասնակցել, ասենք, Պոլսի ժողովին, Եփեսոսի ժողովին, էլի, պատերազմ չենք ունեցել, բայց չենք մասնակցել, ինչ կա որ։ Ահա, բայց Քաղկեդոնի ժողովը առանց որևէ վկայության չի պահպանվել նման վկայություն, կարող ենք ասել, որ հայ եկեղեցին ընդունել է, ինչու, որովհետև այդ 450-ական թվականներին, երբ որ մեր կաթողիկոս Հովսեփը Հողոց մեծին աքսորված էր և Պարսկաստանում էլ մեռավ աքսորավայրը, բայց այստեղ գործում էին դրածոներ, այդ դրածոները չէին որոշում մեր եկեղեցու իսկական դիրքորոշումը, նրանք հնարավոր է, որ չեն էլ հետարքրվել և ոչ էլ քննարկել են, թե արդյոք այդ տիեզերաժողովը, որ եղել է, ընդունեն թե չընդունեն։ Դրանք եղել են Տիզբոնի դրածոները, հավանաբար նրանք հատուկ չեն էլ քննարկել, որպեսզի չընդունեն։ Բայց ահա, երբ որ եղավ համաներումը և 460 թվին մեր հոգևորականները իրենք իրենցով կարողացան ընտրել նոր կաթողիկոս, դա գյուտն էր, որը մինչ այդ տեղապահ էր դիտվում և Ղաղիոսի հետ միասին, այդ երկու տեղապահներից մեկը դարձավ կաթողիկոս և դա գյուտն էր. Ահա գյուտը պաշտոնական նամակ ստացավ և տեղապահ եղած ժամանակ, և գուցե և կաթողիկոս եղած ժամանակ, Քաղկեդոնական նշանավոր դեմքերից մեկի կողմից, դա Թեոդորետ Գյուրիացին էր, շատ հայտնի աստվածաբան, ուրեմն այդ է պատճառը, հավանաբար, որ գյուտին կանչեցին Տիզբոն, հարցակննեցին
Եվ համարեցին, որ պայմանը խախտել է, պարսիկների հետ կնքած պայմանը, երբ որ նրան թույլ էին տալիս, որ ինքը ընտրվի կաթողիկոս, եւ սակայն արևմտյան կամ պոլսու բյուզանդական եկեղեցու հետ առնչություններ չունեն. Սա համարվեց մեղադրանք եւ նրան ազատեցին պաշտոնից։ Ուղղակի գլխատելու փոխարեն թողեցին գնա իր գյուղում ապրի։ Իսկ այդ գյուղը հայտնի է, որ ուրեմն Մամիկոնյանական տիրույթում նրանց կալվածներից մեկն էր և նրա փոխարեն նշանակեցին նույն գյուղից իր եղբոր որդուն Հովհանին կաթողիկոս։ Էլի թույլ տվեցին, որ նա էլ ընտրվի կաթողիկոս, նույն պայմանը առաջադրեցին, եւ այդ նույն պայմանը իբր խախտելու մեղադրանքով էլ խեղճ մարդուն գլխատեցին։ Իսկ այդ մեղադրանքը դարձյալ այն էր, որ ինքը արգելված ձևով առնչություն է պահել Ռոմի Պոլսի եկեղեցու հետ և գլխատվել։ Տեսեք, հաջորդող կաթողիկոսը լինում է Հովհան Մանդակոն, պաստորը, երկու կաթողիկոս Քաղկեդոնի ժողովը ընդունած Հայաստանում վարել են մեր եկեղեցի, Գյուտը և Հովհանը։ Հովհան Մանդակոնին ինքնահռչակ եղավ, որտեղ արդեն սկսվեց ապստամբություն, հետո օրինականացվեց, դիզբոնը ճանաչեց, ինչպես մյուսներին, Վահանին Մարսպան, այդպես էլ Հովհանին կաթողիկոս ճանաչեց։ Եվ սակայն պարզվեց, որ Հովհան Մանդակունին ահագին բարեփոխումներ մտցրեց եկեղեցու մեջ, այդ տոնացույցում, կանոնների մեջ և այլը։ Եվ ինչ ստացվեց, ընդունեց կայսրության դավանական քաղաքական գիծը, որը կոչում ենք հենոտիկոն։ Ուրեմն, նույն տրամաբանությամբ, ինչպես որ կայսրության եկեղեցին է, այնպես էլ հայ եկեղեցին դարձյալ շարունակեց համակայլ լինել բյուզանդական եկեղեցու հետ։ Կրկնենք արդյոք, թվարկենք արդյոք, Նիկիա, Պոլիս, Եփեսոս, Քաղկեդոն և Զենոնի Հենոտիկոն։ Հինգ հանգրվաններ կրոնական, այսպես ասենք, քաղաքական կուրսի պատմության մեջ, հինգ հանգրվաններ, հինգն էլ արևմուտքից ներմուծել ենք և կիրառել մեր եկեղեցում։ Հիմա գանք 6-րդին։ Այս Հենոտիկոնի կուրսով մենք ապրեցինք, մինչև կայսրությունը հրաժարվեց Հենոտիկոնից 518 թվին, Անաստասի մահից հետո նոր կայսրը հրաժարվեց Հենոտիկոնից և վերադարձավ քաղկեդոնականության։ Շատ լավ, Պարսկաստանում իշխում էր Կավատը, որը նախորդ կայսրի հետ կնքած հաշտության պայմանագիրը խզեց և նոր կայսրին պատերազմ հայտարարեց։ Այդ պատերազմում բոլորովին, այդ պատերազմական պայմաններում բոլորովին Պարսից արքայի համար ցանկալի չէր, որ իր տարածքում գտնվող եկեղեցիները հետևեն կայսրության կրոնական գծին, այն է քաղկեդոնականության։
որտեվ ասացի, չէ, նոր կայսրը վերադարձել էր քաղկեդոնական դավանանքին։ Բայց կավատը շարունակեց հանդուրժել ու հավատարիմ մնալ նախորդ կայսրի հետ կնքած պայմանագրի դրույթներին, որ ինքը ընդունում է նախորդ կայսրի դավանաբանական ուղղություն։ Ոչ թե ընդունում է որպես Քրիստո, ինքը քրիստոնյա չի, զրադաշտական է, շփոթեք հանկարծ, այլ հանդուրժում է որպես թագավոր, որ իր տարածքում այդ ուղղության տեր քրիստոնյաներ լինեն։ Բայց չի հանդուրժում, որ քաղկեդոնականներ լինեն իր տարածքում։ Դե երևի հենց սա պատճառ դարձա, որ հայ եկեղեցի 518 թվին չփոխի իր դավանաբանությունը և մնա նախորդ բանաձևի վրա, այսինքն մնա հենոտիկոնի մեջ։ 518 թիվը այս առումով հիշարժան պետք է համարենք, որովհետև այդ թվից հետո առաջին անգամ հայ եկեղեցին սկսեց իր դավանաբանական կուրսով տարբերվել կայսրության դավանաբանությունից, այն է քաղկեդոնականությունից։ Կայսրության մեջ քաղկեդոնականությունը գնալով հզորացա, ուժեղացա, Հուստինյանոս մեծի ժամանակ ծաղկեց լրիվ, Մորիկ կայսեր ժամանակ բարգավաճեց լրիվ, և Հայաստանը բաժանելով երկու մասի, արևմտյան մասում հաստատեցին քաղկեդոնական եկեղեցի նոր կաթողիկոսի գլխավորությամբ և նոր նստավայրով Ավանում։ Հայտնի այսօր ավերակները ցույց են տալիս Ավանում, թե Ավանի տաճարը ժամանակի ինչպիսի գեղեցիկ ճոխ կառույց է եղել։ Ուրեմն առաջին անգամ Հայաստանում հաստատվեց երկ դավանություն, քաղկեդոնականություն արևմտյան մասում և հենոտիկոնի դավանաբանություն արևելյան Հայաստան, այսինքն պարսկական մասում։ Այս երկ դավանությունը ավարտվեց, կարշկյանք ունեցավ Հերակլ կայսեր օրով, երբ որ Հերակլ կայսրը իր բոլոր խոշոր նվաճումներից հետո որոշեց, որ ամբողջ կայսրության տարածքում պետք է լինի դավանաբանական համերաշխություն ու հաշտություն, որին սակայն խանգարում է քաղկեդոնականությունը, և հաստատեց մի այնպիսի դավանաբանական կուրս, որը շրջանցում էր քաղկեդոնականությունը, ինչպես ժամանակին արել էր Զենոնը հենոտիկոն ընդունելու ժամանակ։ Այդ հենոտիկոնի բանաձևի մեջ հատուկ ժխտում, հերքում չկա քաղկեդոնի նկատմամբ, բայց կա լռություն, անունը չեն տալիս, որ չեղած բան ոնց որ, հիշատակում է, որ ընդունում է էս տիեզերական ժողովները, Նիկիո, Պոլսո և Եփեսոսի, որ նզովում է էս շեղվածներին, աղանդներին, որոնց մեջ մտնում են Եվտիքեսը, Ապոլինարը, Նեստորը և այլն, բայց քաղկեդոնի անունը ոչ ընդունվածների շարքում է նշվում, ոչ ժխտվածների շարքում է նշվում, պատկերացնում է։ Ահա Զենոնի հենոտիկոնի յուրահատուկ կողմը։ Այդ նույն կերպ Հերակլ կայսրը իր նոր դավանաբանական բանաձևը հռչակելիս դարձյալ հատուկ չի ժխտում քաղկեդոնը, բայց նրա փոխարեն նոր կուրսը, որ ընդունում է, որ կոչվում է միակամություն, մոնոտելիզմ, այդ միակամությունը ցույց է տալիս, որ ինքը շրջանցում է Քրիստոսի բնության շուրջ եղած խնդիրը, այդ վեճերը իր համար արդեն արժեք չունեն,
ինքը կարևորում է միակ կամքի արկայությունը, աստվածային կամքի, որով շարժվում է ողջ մարդկությունը, այդ թվում նաև Հերակլը, որ այդ կամքի կատարման, այդ կամքի իրագործման շնորհիվ դարձել է աշխարհակալ կայսր։ Ահա այս Հերակլի հաստատած միակամական մեծ եկեղեցու մասն է դառնում նաև հայ եկեղեցին, և այդպես շարունակում ամբողջ 7-րդ դարի ընթացքում։ Այդ 7-րդ դարից հետո իներցիան գործում է, ոչ մի վկայություն չունենք, թե կայսրություն, երբ միակամությունը ավարտվեց, դա 680-ական թվականներին էր, Հայաստանում ինչ արձագանք եղավ։ Բայց ենթադրում ենք, որ այդ իներցիան հայ եկեղեցում գործել է, և Սահակ ձորափորեցին, Եղիա արճիշեցին արդեն 8-րդ դարի առաջին տարիներին, շարունակել են այդ նույն կուրսը, և այդ նույն դավանաբանությունը գործել է մինչև Հովհան Օզնեցին։ Ինչից ենք դա ենթադրում? Ապա նրանից, որ Հովհան Օզնեցին, թեկուս սիրելով իր ուսուցիչներին, որոնք են Եղիան ու Սահակը ձորափորեցին, դրանք մեր Հովհան Օզնեցու ուսուցիչներն են եղել։ Այնուամենայնիվ, նա իր մի թղթում, մի փոքրիկ գրվածքի մեջ նշում է, որ իրենից առաջ, այսինքն թե Եղիան, թե Սահակ ձորափորեցին, թե ներսես տայեցին, թե Եզր կաթողիկոսը, ուրեմն իրենից առաջ, այդ Կոմիտաս կաթողիկոսից հետո եղել են բոլորը ըստ Հովհան Օզնեցու շեղվածներ, այսինքն քաղկեդոնականներ։ Իհարկե քաղկեդոնական չեն եղել, միակամական են եղել, բայց նրանց տարբերությունների մանրամասները էլ Օզնեցուն չի հետարքրել։ Կարևորն այն է համարել ինքը, որ նախորդ դավանաբանական գծից շեղվել են սրանք, այսինքն դարձել են միակամականներ, ու Հովհան Օզնեցին կատարել է առաջին շրջադարձը այդ միակամական եկեղեցու, այդ գիծը ընդհատվել է իրենով, ինքը վերադարձել է նախա միակամական դավանաբանությանը։ Որն է ստացվում այդ նախա միակամականը, եթե դա քաղկեդոնականը չէ, ուրեմն Հենոտիկոնը։ Այսպիսով պատմամշակութային վերլուծության միջոցով մենք հանգում ենք նրան, որ դուրս ենք բերում, իհայտ ենք բերում հայ եկեղեցու մոռացված դավանաբանական բնութագիրը։ Ամբողջ աշխարհը մոռացել է Հենոտիկոնը, բայց հայ եկեղեցին պահպանել է այն մինչև օրս, որովհետև ըստ այդ դավանաբանական բանաձևի հայ եկեղեցին ընդունում է առաջին 3 տիեզերաժողովները, հրաժարվում է 4-ից և շարունակում է այդ ժողովների հաստացած կարգ ու կանոնը ծիսական, տոնական, ուրեմն գործելակերպը։ Ինչ ստացվեց? Ստացվեց, որ թե տոնական, թե ծիսական, թե մյուս ցուցանիշներով մենք հետևում ենք Հենոտիկոնի դավանաբանությանը։ Ուղղակի Հենոտիկոնը, եթե լռության էր մատնում քաղկեդոնի անունը, հայ եկեղեցին սկսեց բացահայտորեն մերժել։
հակադրվել քաղաքեբունականության ու հակադրվել, որից հետո մեզ կպցրին միաբնակ բնորոշում։ Ինչու արդեն ասացի, ավտոմատ ձևով, եթե նրանք երկաբնակ են, մենք էլ նրանց հակառակն ենք, ուրեմն դառնում ենք միաբնակ։ Բայց եղել է աշխարհում երկու տիպի միաբնակություն, ուրեմն սա ճշտելու համար եմ ասում։ Մեկը հայ եկեղեցու միաբնակությունն է, որ այդպես ընկալվել է, որը նշանակում է ընդամենը հակակախկեդոնականություն։ Մյուսը այն միաբնակությունն է, որ աղանդ է համարվում, սխալ է համարվում դավանաբանորեն։ Այդ միաբնակ ևտիքեսականություն էլ է կոչվում։ Այսինքն, ես չեմ ուզում մտնել կամ ձեր ուշադրությունը այդպես զբաղեցնեմ դավանաբանական այսպես կնճռոտ հարցերով, բայց իմացեք, հայ եկեղեցու համար, երբ որ ասում է մի բնություն բանին Աստծո մարմնացելով, կամ մի բնություն բանին Աստծո մարմնացելով, մարմնացյալ Աստված բանը մի բնություն ունի, ով է մարմնացյալ բան Աստվածը, Հիսուս Քրիստոսը, նա ունի, ասում է, մի բնություն, բայց սա չի նշանակում, թե այդ մի բնությունը, նայեք ինչ եմ ասում, կամ Աստված է, մի հատ է, կամ մարդ է, մի հատ է, ոչ, դա նկատի չունի, այլ նկատի ունի այն միասնական մեկ բնությունը, որ հատուկ է ոչ թե առանձին Աստծուն կամ առանձին մարդուն, այլ Աստվածամարդուն, այսինքն Հիսուս Քրիստոսը, եթե մենք բնորոշում ենք երկրային մեր գիտակցումով, եթե ուզում ենք ասենք կամ մարդ կամ Աստված, երկուսն էլ փոխարինվում է ճիշտ բնորոշումով Աստվածամարդ։ Այսինքն, եթե մեր Հիսուս Քրիստոսը Աստվածամարդ է, ապա այդ Աստվածամարդը ունի մեկ բնություն։ Այդ Աստվածամարդը ունի մեկ բնություն։ Ու թե ինչպիսին է այդ բնությունը, նա տարբեր է առանձին Աստծո բնությունից, տարբեր է առանձին մարդու բնությունից, որովհետև միաբնակ չի դա։ Աստվածամարդը հետևաբար հենոտիկոնի բանաձևի համաձայն կարող է ունենալ Քյուրեղ Ալեքսանդրացու սահմանումը, մի է բնություն բանի Աստծո մարմնացելով։ Ուրեմն, հանգելով ահա մեր եկեղեցու դավանաբանական բնութագրին, որի անունն է Հենոտիկոն և որի հայերեն անվանումն է միավորյալ կամ մյութենական եկեղեցի, միավորյալ եկեղեցի, մյութենական եկեղեցի, ահա ինչպիսին է մեր եկեղեցու դավանաբանությունը, այն Հովհան Ոզնեցու շնորհիվ ամրացավ, վերջնական տեսքի եկավ և դարերի միջով հասավ մեզ այսօր, այսօր գործող հայ եկեղեցուն, որը, ինչպես ասեմ, ճակատագրի հեգնանքով, թե ինչ, մոռացավ իր բուն կոչումը, իր էությունը, դավանաբանական էությունը։ Ուրեմն, վերադարձնենք ձեզ հետ միասին հայ եկեղեցուն իր սեփական դավանաբանական էությունը, որը կոչվում է Հենոտիկոն։ ու կստացվի, որպես ամփոփում, որ
մենք հանգեցինք նույն մտքին, ինչին որ հանգել էինք, ինչին որ հանգել էին, հետադարձ ընթացքով քննելով այդ դեպքերի ընթացք, հետադարձ, ինչու, որովհետև մենք Հովհաննեսուց հետ եկանք դեպի 4-5-րդ դար, իսկ հիմա 4-5-րդ դարից քայլեցինք դեպի Հովհաննեսի, ու ստացանք մի ահա հետարքիր նույնական արդյունք ամփոփում։ Պետ չէ, ինչ ասեմ, զգացմունքային ձևով ընդունել հայ եկեղեցու երբեմն քաղկեդոնականությունը։ Հայ եկեղեցին եղել է, ընդունել է քաղկեդոնի ժողովը։ Դա պիտի ընդունենք որպես փաստ, և դրա վկայությունը 60-70-ական թվականներին է ընկած։ Իսկ հետո, երբ որ վեճերը շատացան, կռիվների վերածվեցին, հակակախկեդոնական և այլն, արդեն սկսեցին մերոնք զգայական, զգացմունքային ձևով այդ փաստը գնահատել, և անընդհատ քուն թե արթուն որևէ վարդապետ, որևէ քահանա հանկարծ հարցնես քաղկեդոնականության մասին, իսկույն առաջինը կլինի ուրեմն հափշտապ մերժումը։ Ինչ է պատահել դավանաբանորեն։ Այո, մենք կարող ենք ասել, որ դավանաբանորեն հիմնավորել, մեկնաբանել ենք մեր մերժումը, և շատ գիտնականներ, որ ասում են, լեզվական, չգիտես, խոչընդոտ է եղել, նոր տերմիններ են օգտագործել քաղկեդոնական ժողովում, ինչպիսին է բնություն, էություն, չգիտես, անձնավորություն բառերը, ինչպես ասում են, ֆյուզիս, հիպոստասիս, և ասենք, հյուզիս, էություն, ուրեմն, այդ բոլորը պատճառ չէին կարող լինել, հայերենը շատ լավ էլ յուրացրել է տերմինները, հյուզիս բնություն, հիպոստասիս դեմք, անձնավորություն, հյուզիս էություն, շատ լավ բոլորը հասկացել են, բոլորը կիրառել են այդ տերմինները, դա չէր կարող պատճառ լինել, որպեսզի մերոնք մերժեին քաղկեդոնական ուսմունք։ Կամ մյուս պատճառը նշվում է, իբր մերոնք տեղյակ չէին, քանի որ չէին մասնակցում, նաև ուշ իմացան այդ վեճերի էության մասին, ուշ հասկացան ինչի մասին է խոսքը, և ուշացած արձագանքեցին, և այլն, դա էլ այդպես չէ։ Մենք 5-րդ դարում, 5-րդ դարի վերջերին Զենոնի հենոտ իկոնը, երբ որ ընդունում էինք, դա արդեն 80-ական թվականներին էին, չէ, այն ժամանակ մենք դա ընդունում էինք քաղկեդոնի փոխարեն, չէ որ 60-70-ական թվականներին քաղկեդոնականությունը մեր եկեղեցում կողմից ընդունված էր, ուրեմն շատ լավ էլ գիտեինք։ Ուրիշ պատճառներ չեմ ուզում հիշատակել, բայց միևնույն է, ինչ պատճառ էլ որ բերեն, այդ ամենը չեն կարող մեզ սահմանազատել քաղկեդոնից։ Մենք պատմության ակտիվ մասնակիցն ենք եղել, տեղյակ ենք եղել, թե զուգահեռ մեր պատերազմին, զուգահեռ կամ մի քանի ամիս հետո Կոստանդնապոլսում ինչ ժողով է տեղի ունենում, ինչ հարցեր են քննարկվում, ով է մերժվում, ով վտարվում, աքսորվում, պաշտոն անկարվում, ամեն ինչ, այդ ամենը հասու է եղել հայ հանրությանը։ Այնպես չի, որ անպայման այսօրվա վարկյանական հեռահաղորդակցման միջոցներն են պետք, որ մենք իրազեկվեինք, իմանայինք ինչ է կատարվում, թեկուզ տարվա ընթացքում իմանում ենք, դա հայտնի փաստ է։ Եվ սակայն քաղկեդոնական ժողովը գնալով անջրպետվեց և դարձավ օտար այլ դավանանք
մեր ունեցածի, մեր հենոտիկոնի նկատմամբ։ Ինչու, որովհետև դա քաղաքականացվեց, դա դարձավ քաղաքական, այսպես ուղղության նշան։ Եթե մենք հակակարգեդոնական ենք, արաբական խալիֆատի պարտադրմամբ, նրանց այսպես խրախուսմամբ, ապա դա նշանակում է, մենք քաղաքականորեն չենք ընդունում Բյուզանդիայի կայսրության վարած կուրսը, և մենք հակադրվում ենք դրան, լինելով արաբական խալիֆատի տիրապետության տակ գտնվող ժողովուրդ։ Ահա այս է քաղաքականացման գլխավոր պատճառը։ Այսպիսով, ինձ թվում է, մենք մեր հայագիտական ակումբով մի օգտակար գործ կատարեցինք, երբ քննարկեցինք այս թեման, առանց դավանաբանության նրբությունների մեջ մտնելու, որովհետև դա կխճճեր մեզ, բայց մենք կարողացանք դրանից գլուխ հանել պատմամշակութային վերլուծության միջոցով։ Շնորհակալություն ուշադրության համար, մինչ նոր հանդիպում։